Ողջույն, սիրելի հետևորդներ, սիրելի ընկերներ, հարազատներ, շնորհակալ եմ, որ միացել եք եւ հետևում եք։ Այսօր պատրաստելու եմ շատ համեղ, փափուկ, բերանում հալվող մեղրով տորտ։ Այո, հենց այն տարբերակը, որը ձեզ խոստացել էի։ Դուք էլ ինձ հետ միասին սկսեք պատրաստել, մաղթում եմ բոլորիդ հաճելի դիտում եւ ուրախ օր։ Դե ինչ, սկսենք պատրաստել։ Առաջին հերթին հարկավոր է 4 ձվին, ավելացնել 250 գրամ շաքարավազ եւ այն լավ հարել։ Պետք է ստանամ գոգլի։ Մի փոքր հարելուց հետո ձվի զանգվածը դնում ենք մի կողմ։ Վերցնում ենք համապատասխան կաթսան, որով որ պետք է պատրաստենք։ Ասեմ, որ ես ինքս մեղրով տորթի շերտերը չեմ պատրաստում գոլորշու վրա, անմիջապես դնում եմ կրակին եւ պատրաստում եմ խմորը։ Կաթսայի մեջ լցնում ենք 150 մգ ձեթ, ավելացնում ենք կաթը, ավելացնում ենք հիմնական բաղադրիչը, այսինքն մեղրը վերցրեք 4-ից 5 գթալ։ Ես վերցրել եմ 5 գթալ, որքան որ նախընտրում եք, ըստ ճաշակի, ըստ ցանկության։ Այս ամենը մի լավ կխառնենք եւ կդնենք գազօջախի վրա։ Չենք թողնելու, որ այն եռա, քանի որ մեղրը չի կարելի եռալ։ Մի փոքր տաքանալուց հետո կավելացնենք նաև մյուս բաղադրիչները։ Ես այստեղ կավելացնեմ նաև վանիլինը, կավելացնեմ 1 պտղուն ծաղ։ Ահա, այժմ կտեղափոխվենք գազօջախի մոտ։ Կաթի, մեղրի եւ ձեթի զանգվածը դնում ենք գազօջախի վրա եւ արագ-արագ խառնում ենք։ Ահա, մի փոքր տաքանալուց հետո, երբ արդեն մեղրը հալվում է, ավելացնում ենք ձվի զանգվածը եւ արագ-արագ կրկին խառնում ենք։ Ավելացնում ենք նաև 1 թեյք թալուկես սոդա, եթե ձեռքի տակ չունեք սոդա, կարող եք ավելացնել փխրեցուցիչ։ Ասեմ, որ իմ ալիքում կա, թե ինչպես կարելի է տան պայմաններում պատրաստել փխրեցուցիչ։ Ես հղումը կթողնեմ տեսանյութի ներքևում, կարող եք դուք ինքներդ եւս պատրաստել։ Սոդան լցնելուց հետո հարկավոր է ավելացնել 1 ճաշի գթալ քացախ։ Ահա, ինչպես տեսնում եք, արդեն փրփրեց։ 3-ից 4 րոպե թողնելուց հետո այն հարկավոր է արագ-արագ խառնել, անջատում ենք գազօջախը եւ տաք վիճակում ավելացնում ենք արդեն ալյուրը։ Ահա։ Ահա, թողեցի մի փոքր սառեց, ամբողջովին չի սառել, գոլ է, բայց քանի որ շտապում եմ, չեմ սպասի, որպեսզի ամբողջովին սառի։ Տեսնեք ինչ է ստացվել։ Մորը բավականին պնդացել է, տեսեք։ Որքան է պնդացել, մի փոքր սառելուց հետո։ Մի փոքր էլ կլցնենք ալյուր, կխառնենք, այնուհետև կտեղափոխենք սեղանի վրա, արդեն կբաժանենք գնդերի։ Վերջնական կասեմ ինչքան ալյուր հարկավոր եղավ ընդհանուր խմորին։
Շերտերը արդեն պատրաստ է, խմորը բաժանեցի 5 մասի, 5 գնդի։ Ընդհանուր խմորին մեզ անհրաժեշտ եղավ 600 գրամ ալյուր, 50 գրամ էլ գունդը պատրաստելու համար։ Հիմա կդնենք պոլիէթիլենային տոպրակների մեջ եւ կուղարկենք սառնարան։ Դնելու ենք սառնարան մոտ 20 րոպե, որպեսզի խմորը մի փոքր հանգստանա, սառի նոր թխենք։ Մինչ 20 րոպե կանցնի խմորը կսառի, այդ ընթացքում կպատրաստենք կրեմի խյուսը, այսինքն եփովի կրեմը։ Այժմ պատրաստենք կրեմի խյուսը, ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 250 գրամ շաքարավազ, շաքարավազի մի մասը կլցնենք խյուսին, իսկ մի մասը հետո կարագին։ Կավելացնենք 3 ճաշի գթալ լիքը ալյուր, 1 թեյ գթալ վանիլ, հարկավոր է ալյուրը և շաքարավազը միասին խառնել, որպեսզի հետո գնդեր չառաջանան։ Ես ինքս ավելացնում եմ նաև 1 ձու, ըստ ցանկության, եթե չեք ցանկանում, կարող եք չավելացնել։ Լավ խառնելուց հետո ավելացնում ենք կես լիտր կաթ։ Քիչ-քիչ կլցնենք, խառնենք, այնուհետև կդնենք գազօջախին և կհասցնենք եռման աստիճանի։ Դնում ենք գազօջախին և անընդհատ խառնում ենք, որպեսզի տակը չկպնի։ Հենց սկսի եռալ, կթողնենք 3-ից 4 րոպե, որպեսզի եռա, փթփթա, ալրահամ չգալու համար։ Կանջատենք գազօջախը, կծածկենք բերանը և կթողնենք, որպեսզի ամբողջովին սառի։ Արդեն խմորը մի փոքր սառեց, անցնենք գործի, սկսենք թխել շերտերը։ Առաջին հերթին պատրաստենք տապակը, տապակին հարկավոր է մի փոքր կարագ քսել և վրան ալյուր շաղ տալ։ Այդ ընթացքում միացնում ենք նաև ջեռոցը, որպեսզի լավ տաքանա։ Արդեն պատրաստ է, ուղարկում ենք ջեռոց, թխելու ենք 200 աստիճանի տակ 8-ից 10 րոպե։ Ինչպես տեսնում եք, շերտերը արդեն պատրաստ են, ստացել ենք շատ նուրբ, շատ լավ շերտեր, այժմ կողքերը հավասարեցնենք,
որպեսզի հետագայում պատրաստենք փշրանք վրան ձևավորելու համար։ Այսպիսի մի հարց ուզում եմ մի հարց տամ իմ սիրելի հետևորդներին։ Ինչու ես պատարագաղով չծակծկեցի շերտերը եւ ինձ մոտ ստացվեց շատ գեղեցիկ, հարթ, ոչ ուռուցիկ շերտեր։ Սպասում եմ ձեր պատասխանին, բոլորդ գրեք ձեր կարծիքները, քանի որ ինձ համար շատ հետաքրքիր է։ Տեսնեմ գիտեք այդ գաղտնիքը։ Կողքերը կհավասարեցնենք եւ արդեն կպատրաստենք կրեմը։ Այժմ շարունակենք պատրաստենք կրեմը։ Ինչ է հարկավոր մեզ կրեմի համար։ Կրեմի համար ես վերցրել եմ 300 գրամ կարագ, փափկեցրած կարագ։ Կավելացնենք 1 թեյ թալ վանիլին եւ կավելացնենք շաքարավազի մի մասը, որը թողել ենք։ Լավ կհարենք այնքան, մինչև կարագը սպիտակի, այնուհետև գթալ կավելացնենք եփած զանգվածը։ Տեսեք որքան լավն է, չգիտեմ տեսախցիկը այդքան լավ ֆիքսում է թե ոչ, բայց ասեմ, որ արտակարգ է ստացվել։ Սիրելիներս, տեսեք որքան լավ կրեմ ենք ստացել, կարծես պաղպաղակ լինի, այնքան պինդ է, այնքան լավը չեք պատկերացնի, շատ լավն է։ Ես կրեմներին ընդհանրապես ավելացնում եմ նաև կոնյակ, 2 գթալ, ճաշի գթալ կոնյակ կավելացնենք, եթե չեք փորձել, երբևիցե փորձեք մեկ անգամ եւ կտեսնեք որքան համեղ է ստացվում կրեմները կոնյակով, եթե չունեք ձեռքի տակ հոգ չէ։ Կարող եք հենց այդպես պատրաստել։ Ահա, կրեմը եւս պատրաստ է, սկսենք հավաքել տորթը։ Ահա, շերտերը արդեն կրեմապատեցինք, փշրանքները ես բլենդերի օգնությամբ մանրացրեցի, հիմա կձևավորենք, կբերենք վերջնական տեսքի։ Արդեն տորթը պատրաստ է, կդնենք սառնարան եւ կթողնենք ողջ գիշեր, որպեսզի մնա։ Կրեմը մի փոքր ներծծվի, առավոտյան նոր կկտրենք եւ կվայելենք 1 գավաթ սուրճի հետ։
Այսօր էլ այսպիսի համեղություն էի պատրաստել սիրով ձեզ համար, հուսով եմ ձեզ դուր եկավ, դուք նույնպես պատրաստեք և վայելեք, եթե ձեզ դուր եկավ չմոռանաք կիսվել ձեր ընկերների հետ, կիսվել ձեր սոցցանցերում, մաղթում եմ բոլորիդ ուրախ օր, ցտեսություն կհանդիպենք հաջորդ տեսանյութում։